Աշակերտների քանակավելան ու ծնունդն լինում է բավականին, յուղը գործում է հիմնականը մակապարտեզը, արվեստի դպրոցը, դեղ ունենք պարի, դղոլի, դուդուկի, քանոնի, խմբակներ, որովեր 120 աշակերտ գալիս են, սովորում են։ Երկրագործությամբ վանքեցիները շատ ակտիվ չեն զբաղվում։ 1500-ից ավելի բնակիչ ունեցող համայնքը 140 հեկտար հացահատիկ է ընձել, միջին բերքատվությունը 20 ցենտներ հեկտարից։ Անասնապահությամբ զբաղվելու լայն հնարավորություններ կան։ Անասնապահությունը կզարգանա, եթե տեղում կաթի վերամշակման հնարավորություններ լինեն, խոստանում են վանքեցիները։ Հարցը Աթալես ընկերության ներկայացուցիչների հետ կքննարկենք, պատասխանում են նախագահ Սահակյանը։ Ավելի մեծ ձեռքբերումներ կան մեղվաբուծության ոլորտում։ Վանքը մեղրի արտադրության հարցում Արցախում առաջատարների թվում է։ Նախագահը դժգոհ է, որ հակառակ այդ փաստին այսօր շուկայում չկա բրենդը։ Մեղր արտադրված է վանքում մակագրությամբ։ Եթե դուք ունեք առաջարկություններ, հաշվարկներ եւ ձեր հաշվարկների համաձայն, եթե պետությունը միջամտություն պիտի ունենա, որից դուք պիտի շահեք, խնդրեմ, ներկայացրեք ձեր առաջարկությունները։ Հակասությունների գյուղե վանքը, նոր դպրոց, նոր մանկապարտեզ, հիվանդանոց, հյուրանոցներ եւ հազարավոր հյուրեր։ Արցախի թերևս ամենահայտնի գյուղերից մեկն է, հրճակված զբոսաշրջային իր հին ու նոր գրավչություններով։ 12 հատ զոնոդուխ ունենք, որոնք աշխատում են եւ մարդիկ գնում են դեր աշխատելու գյուղացինի, վանքեցիներից գնում են դեր աշխատելու իրենց ընտանիքները ապահովելու համար։ Նախագահի գոհունակության եւ միաժամանակ դժգոհության առիթը հենց այդ ոլորտից էր։ Զբոսաշրջության ոլորտում աննախադեպ լայն հնարավորությունները խոշոր հաշվով գրեթե չեն օգտագործվում ընկյուղի կողմից։ Կան իհարկե առանձին նախաձեռնություններ, բայց դա ընդհանուր պատկերը չի փոխում։ Վանքեցին դեռ չի սովորել աշխատել զբոսաշրջիկի հետ։ Նախագահի գնահատականն է։ Բակո Սահակյանը նաեւ ոլորտում պետական քաղաքականության մասին է խոսել։ Աշնանը զբոսաշրջության զարգացման ուղված մի աննախադեպ ծրագրի մեկնարկ է տրվելու, որի նպատակը այս ոլորտի զարգացումն է լինելու հանրապետության ողջ տարածքում։ Նրանք գտնում են, որ տարիների ընթացքում մեր երկրի բնակիչները մասնակցելով այդ ծրագրին կարող են վաստակել 1 միլիոնից մինչև 2.5 միլիոն դրամ շահույթ տարվա ակտիվ շրջանում, ամառային շրջանում։ Վանքը պետք է այդ ծրագրի հարվածային ուժերից մեկը լինի, երկրի ղեկավարի պահանջ կոչն է։ Շուտով վանքի բնակիչների հետ կհանդիպեն նաև զբոսաշրջության ոլորտի պատասխանատուներ ու բարձրակարգ մասնագետներ, քննարկելու համար այդ ծրագրին վանքեցիների մասնակցության տարբերակները։ Վանքում նաև արտադրամաս է գործում, խոսքը Աթալես ընկերության մասին է։ Ընկերությունը նոր տնօրեն ունի, Սերգեյ Դարփինյանն է։ Նա հիմնադիրից գործունեությունն ակտիվացնելու եւ ընդլայնելու հրահանգ է ստացել։ Վանքեցիների համար դա նշանակում է առաջին հերթին նոր աշխատատեղերի բացում։ Գործընթացն արդեն մեկնարկել է։ Մի քանի ամիս առաջ եղել է, ասենք, 100 հոգի, հիմա 100-ով ավելացել է։ Արտադրանքի տեսականին հարստացնելու եւ բազմազան դարձնելու հարցնի օրակարգում նախագահի եւ վանքեցիների հանդիպման հիմնական մասը հարցուպատասխանի ձևաչափով է անցել։ Գյուղացիներին հուզող առաջին հարցը ժամատակարարմանն է վերաբերում։ Ավելի քան 20 տարի լուծման սպասած խնդիրը կկարգավորվի պետական ծրագրով, ծրագիրն արդեն մեկնարկել է, 1-2 օրից կշարունակվի։ Երկրորդ տեղում բնակարանային խնդիրներն են, համայնքի ղեկավարը չի ཐակցնում։ Սա վանքի ցավոտ հարցերից մեկն է։ Երիտասարդ ընտանիք, որ ապրում են ուրիշի խարկի տակ։ Անհատական մոտեցումներ չեն լինելու, հարցը պետք է լուծվի արդեն գործող եւ դեռ քննարկման փուլում գտնվող պետական ծրագրերի շրջանակներում, նախագահի մոտեցումն է։ Այս հարցում բաց թողումն այն է համարում, որ պետական ծրագրերի մասին բնակիչները հաճախ լիարժեք տեղեկություններ չունեն։ Նախագահը կոչ է անում առաջիկա ամիսները նաեւ այդ բացը լրացնելու նողել, իսկ այս ձևաչափով հանդիպումների շարքում սա վերջինը չի լինելու, հրաժեշտից առաջ խոստացավ երկրի ղեկավարը։ Նորայր Հովսեփյան, Մհեր Մկրտչյան, օր